Երեկ իրոք որոշակի, այսպես ասած, փոքր լարվածություն առաջացավ Նոր Մարաղա, Հայկաջուր, Կարմրևան, մեր համայնքի բնակչության մեջ։ Արդեն հրետակոծության ենթարկվեց նաև մեր Մարաղա գյուղի հարակից որևէ մասը, որ արդեն Ասկերանի վարչական տարածքն է, որտեղից ձայները հասնում էր Մարաղա և ժողովուրդ էին անհանգստացան մի քիչ, այնուհետև մենք միջոցներ ձեռնարկեցինք, զրուցեցինք նրանց հետ, հուսադրեցինք և այսպես էլ վերջացավ, բայց բոլոր դեպքերում գյուղերում գիշերը մի քիչ լարված իրավիճակ էր։ Ու արհեստական էր, ես գիտեի, ես հորդորում էի, բայց բոլոր դեպքերում ամեն ինչ անցել է։ Եվ գիշերը ևս հանգիստ էր, առ այսօր էլ հանգիստ է։ Որևէ կրակոց, ասենք, հրետանային մեր այդ համայնքների վրա, ընդհանուր նաև Մարտակերտ քաղաքը չի եղել։ Եվ ժողովուրդ կարծես թե մի քիչ ավելի են աշխուժացել, ոնց որ տեսնում եմ և եղանակի հետ, և ամեն ինչի հետ։ Մեր հացի փուռը աշխատում է, գիշերը ես հանձնարարություն եմ տվել, արդեն հաց թխել են, ես մի քիչ արդեն աշխուժություն կա։